Հանդիպել եք վարչապետի հետ, գիտեք, քաղաքական ուժերի մասնակցությամբ, մի քանի պատերազմի ընթացքում, պատերազմի անվտանգության խորհրդի նիստում, այո։ Նայեք, Վլադիմիր Պուտինը և նաև Օնիկ Գասպերն ասացին, որ պատերազմի ընթացքում պարբերաբար տեղեկացվել է, որ այսպես մենք չենք կարող դիմադրել, կան խնդիրներ, Պուտինը անգամ հոկտեմբերի 19-ի, 20-ի մասին է խոսում, որ այդ ժամանակ այլ պայմաններ են եղել, պատերազմը դադարեցին։ Դուք այս մասին տեղյակ եղել եք, այդ հանդիպումների ժամանակ այդ մասին ձեզ ասվել է, թե որպես… Առաջնա գծի խնդիրներից մենք տեղեկացել ենք, երբ ամսի 1-ին, 27-ին պատերազմը սկսեց, ամսի 1-ին մենք պարոն Մարությանը և մեր պատգամավոր Հարությունյանը Բաբայանը մեկնեցին Արցախ, այնտեղ տեղում ծանոթացան խնդիրներին, և դրա վերադառնալուն պես մենք պահանջում էինք անվտանգության խորհրդի նիստ, և նաև բաց տեքստով ասել ենք, որ խնդիրներ կան, որ ուզում ենք քննարկել, այսինքն այդ խնդիրները, որ կան, մենք արդեն գիտենք ամսի 1-ից պատերազմից 3-4 օր անց, բայց ձգձգվեց այդ նիստը, բավական ուշ գումարվեց, և նիստի ընթացքում էլ մոտավորապես եղել էր, որ մենք պիտի կռվենք մինչև վերջ, մենք անում ենք ամեն հնարավորը, մենք գիտենք ինչ ենք անում, այսինքն որևէ մանրամասներ, ինչ է բանակցվում, ինչ է առաջարկել, ինչպես կարելի է կանգնեցնել, մենք նաև այո կոչ ենք արել, որ հնարավորին է շուտ պետք է դադարեցնել պատերազմը, տեսնելով են, ծանոթանալով են խնդիրներին, որ կան այդ փակ հանդիպումների ժամանակ։ Պարոն Գորգիցյան, դուք ինչպես եք վերաբերվում հանրահավաքի մասնակիցներին և 17 քաղաքական ուժերի քայլերին։ Մեծագույն հարգանքով մենք մի քանի հանդիպումներ ունեցել ենք այդ 17 կուսակցությունների հետ, քննարկել ենք նաև նրանց անելիքները, նրանք մեզ ներկայացրել են, միասին քննարկում ենք ռազմական դրություն հանելու այդ օրակարգ մցնելը կամ չանելը, հենց առաջին օրը։ Դա նրանց իրավունքն է, այսպես ասեմ, և ցանկացած ոգով փորձում է հանրությանը, ժողովրդի ինչ-որ մի մասի վարկաբեկել, ասելով, որ նրանք սրան են հետևում, նրան են հետևում, դա ուղղակի ստորություն և սրիկայություն է։ Քաղաքացիները իրավունք ունեն իրենց բողոքի ձայնը բարձրացնելու, քաղաքացիները իրավունք ունեն խոսելու, և դա գրված է մեր սահմանադրության մեջ, դա բխում է ժողովրդավարության բոլոր հիմունքներից, և ուղղակի ցավոք կառավարությունը ականջները փակել է եւ էլ չի լսում։ Պարոն Գորգիցյան, ԲՀԿ-ն այն միստ դաշտում է, դուք այստեղ խորհրդարանում եք, մեծամասնությունը չի գնում ընդառաջ որևէ անգամ երկու քաղաքական ուժի նախաձեռնություններին, դուք այսինքն որ փուլում հույս ունեք, որ իմ քայլը այսպես ասած խելքի կգա, և արդյունքի արդյոք պետք չէ գոնե այս փուլում, եթե հիմնական նպատակներում ձեր և նաև դրսի քաղաքական ուժերի համընկնում է միավորվել, թե այսպես չեք նպաստում այս ժամանակի… Մենք հրապարակեցինք մեր ճանապարհային քարտեզը, իսկ առաջին օրվանից 17 քաղաքական ուժեր երբ հանրահավաք են անում, հիմնական պահանջը Փաշինյանի հրաժարականն էր։ Մենք ի սկզբանե ասում ենք, որ կարևորը հետո ինչ է լինելու, և հիմա խնդիրների լուծում առաջարկելու կարևորություն կա, և հանրությունը դրան է սպասում։ Ներեցեք, նրանք դա արել են մեր ճանապարհային քարտեզը հրապարակելուց մի քանի օր հետո, 3 կամ առաջին օրը, եթե չեմ սխալվում, նոր են հրապարակել, դրանից հետո քննարկում չի եղել որևէ իրենց հետ, բայց մենք փորձում ենք գնալ անցնում ճանապարհով, այսինքն ազգային ժողովում սկսել պրոցեսներ, որը հնարավորություն կտա Փաշինյանին հեռանալ առանց ցնցումների, հաշվի առնելով հանրության մեջ այն պահանջը և այն բոլոր ձախողումները, որ ինքը արել է։ Մենք սկսեցինք այդ պրոցեսը, 3 պարզ դարձավ երեկոյան, որ իմ քայլը պատրաստ չէ միանալ այդ պրոցեսի, իսկ առանց իմ քայլի, որտեղ նրանք 88 հոգի են ազգային ժողովում, այդ պրոցեսները չեն կարող հաջողել։ 3 պարզ դարձավ, որ նրանք ամբողջովին սատարում են վարչապետին, և կրում են նաև այն խարանը պարտության, որ վարչապետը ունի հիմա։ Նրանք կարող էին դրանից ձերբազատվել, գոնե մի կերպ փորձել պատասխանատվության կանչել վարչապետին, բայց նրանք դրա կամքը կամ համարձակությունը կամ, չգիտեմ, հեռատեսությունը չունեցան։ Եվ հիմա նոր ճանապարհային քարտեզ է պետք, հիմա նոր գործողություններ են պետք, և մենք արդեն իսկ քննարկում ենք, ինչ է պետք անել, որովհետև ներեցեք, մենք հասկանում ենք, որ պատերազմը դեռ չի ավարտվել, և մենք հասկանում ենք, որ տարածաշրջանում դեռ լարված իրավիճակ է, տեսնում ենք Թուրքիան զորքը հավաքում է, Իրանը հավաքում է,
Ադրբեջանում դեռ ներքին ինչ-որ խնդիրներ կան, այս լարված իրավիճակում ես վստահ չեմ, որ ցնցումների տանելը երկիրը լավագույն ճանապարհն է եւ լավագույն լուծումը։ Մենք պիտի գտնենք Փաշինյանի հեռանալու երկրի համար ամենաանցավ ճանապարհը, երկրի համար։ Կառավարական կաբինետ ամբողջ կազմով հրաժարական տա, տեխնացուներ ունեք հարմար, որ ժողովրդի վստահությունը կվարեն ու ավել լավ կաշխատեն, քան ներկաները։ Ես, ինչպես արդեն նշեցի, մեր առաջարկած տարբերակով, մոդելով, դրանք չպիտի լինեն կուսակցական տեխնացուներ, դրանք պիտի լինեն ոլորտներում հաջողության հասած, ոլորտներից քաջատեղյակ եւ խորապես գիտակից մարդիկ։ Այսինքն, մենք չպիտի բռնենք այ Նարեկը, մեր կուսակից ընկերն է, իրեն տանենք, դնենք առողջապահության նախարար։ Մենք պիտի գտնենք առողջապահության ոլորտում ամենափորձառու եւ գիտակ մարդուն, իրեն առաջարկենք նախարար։ Հիմա նաեւ չի նշանակում բնա, որովհետեւ ներեցեք, նոր իշխանությունն ու նախկին իշխանությունները միշտ աշխատել են նույն ձևով։ Այստեղ տարբերություն ես չեմ տես, ներեցեք ավարտեմ, տարբերություն չեմ տես, նրանք երկուսն են աշխատել, ասել են այսպես. Մենք ով կա, դա մենակ մեր մոտ, լավագույնը միայն մեր մոտ է, եւ մեր մարդուն եթե դրել ենք, ուրեմն նա լավագույնն է։ Ես ձեզ վստահեցնում եմ, Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ պրոֆեսիոնալներ կան, որոնք ցանկացել են եւ չեն որևէ կերպ չեն ցանկացել որևէ քաղաքական ուժի հետ ասոցացվել եւ իրենք իրենց գործնալը պրոֆեսիոնալ։ Այդպեսի կան եւ այս ճգնաժամային իրավիճակում իհարկե փաստ չի, որ նրանք բոլորը կհամաձայնվեն այս ծանր բեռի տակ մտնել, բայց լուծումը դա է, որովհետեւ եթե հիմա մենք կտրուկ փոփոխություններ ու իրապես գիտակից պրոֆեսիոնալ մարդկանց չդնենք ոլորտների վրա, ոլորտները հիմա գոյություն չունեն, ոլորտները հիմա ամբողջովին տապալված են, մի ոլորտ չկա, որ հիմա կենսունակ է, եւ այդ մեռած վիճակից պիտի վերակենդանացման բերենք մենք։ Պարոն Գորգիսյան, այս ձեր ասած դրամաբանության մեջ մեկ հարց, որ ասում եք համաձայնության կառավարությունը պետք է լինի պրոֆեսիոնալներից, օրինակ Լուսավոր Հայաստան կուսակցությունը պատրաստ է համաձայնության կառավարություն կազմել Սերժ Սարգսյանի ղեկավարած հանրապետական կուսակցության, Քոչարյանի համախոհների, Վանեցյանի հայրենիքի դաշնակցության հետ, թե ոչ, եթե այդ պրոֆեսիոնալներն այդ շրջանակներից են։ Ես կարծում եմ, պրոֆեսիոնալիզմը քաղաքական պատկանելիություն չի ճանաչում, եւ եթե մենք ասում ենք, որ մենք պիտի երկիրը հանենք այս վիճակից, մեզ պետք է անցնցում իշխանության փոխանցում եւ մեզ պետք է անցնցում այս վիճակից դուրս գալ, մենք պետք է ամեն ինչ անենք, մենք առաջին հերթին պիտի դադարենք երկիրը սև ու սպիտակի, կանաչի, կարմիրի, չգիտեմ ինչերի բաժանելուց, մենք պետք է կարողանանք համախմբել բոլոր կարող ուժերին։ Եվ եթե մենք հարցը դնում ենք երկիրը փրկության տանելու մեջ, ուրեմն բոլոր քաղաքացիները, ովքեր ունեն ունակություն որևէ լուծում տալու Հայաստանի Հանրապետությունում, պիտի փորձենք ներգրավել այն process-ների մեջ, որտեղ իրենք կարող են օգտակար։ Դե ի՞նչ եք դուք ասացիք, նրանք կրում են պարտության խարանը, ինքնակամ մասնախոսը։ Ոսկի միայն պարտության, թե նաև դավաճանության, որտեղ 17 ուժերը եւ շատերը Փաշինյանին մեղադրում են դավաճանության մեջ։ Դա կարծում եմ պիտի ցույց տա քննությունը, որովհետեւ իշխանապահությունից հետո, այսպես ասենք, պարտադիր պիտի քննվեն բոլոր հանգամանքները, որոնք տեղի են, որոնց ընթացքում տեղի ունեց, որոնք ի հայտ եկան այս պատերազմի ընթացքում։ Բազմաթիվ են հարցերը, քաղաքացիներին հուզող, մեզ հուզող, բազմաթիվ են անհասկանալի դրվագները այս ամբողջ պատերազմի ընթացքում։ Եվ այդ ամեն ինչը պիտի քնվի, պատերազմից առաջ, պատերազմի ընթացքում, պատերազմից հետո, ինչ տեղի ունեցավ։ Դա անհնարին է անել այս իշխանությունների օրոք, եւ դա միանշանակ պիտի քնվի իշխանապահությունից հետո։ Իրենց իշխանության օրոք ես բացառում եմ որևէ օբյեկտիվ քննություն։ Մենք տեսնում ենք դատախազները ինչպես են գործերը կարում, մենք տեսնում ենք ինչպես են իրենց անհաճո դատական վճռի դեպքում դատարանները շրջափակվում, հա։ Ես կարծում եմ, որ իրենց հեռանալու հաջորդ օրվանից կարելի է սկսել այդ գործընթացները։ Հիմա կարելի է առավելագույնը որ անել, փաստահավաք խմբեր ստեղծել, որոնք կհավաքագրեն այդ փաստերը։ Իսկ քանի դեռ չկա դատական վճիռ, այդ դատական վճռով արդեն կերևա ով է դավաճան, ով չի դավաճան, քանիսն են դավաճան կամ քանիսը դավաճան չեն, դա շատ լուրջ, այսպես մեղադրանք է, եւ առանց դատարանի որոշման ես կարծում եմ նման մեղադրանքներ հնչեցնելը անպատասխանատու է, եւ դա պարոն Փաշինյանի գործելա ոչ նաեւ քիշենք, որ բոլորին ամեն ինչու մեղադրել, ամեն խարան մարդկանց վրա պիտակել, դա իր գործելա ոչ նաեւ, եւ ես չեմ կարծում, որ դա կրկնելը որևէ լավ տեղ կտանում ես։ Դուք նախաձեռնել եք խորհրդարանի ներսում Փաշինյանից ազատվելու գործընթաց, որը այս պահին դեռևս չի հաջողվում։
Դրսում 17 քաղաքական ուժերը, որոնց քալի են դուք ասացի քաղաքականով եք վերաբերվում, այլ process են սկսել։ Այո։ Արդյոք չի ստացվում, որ դուք սրանով փաստական կամ աջակցում եք կամ ջրաղաց եք լցնում Փաշինյանի ջրաղացին, որտեղ բնավոճ մենք արդեն այս process-ը հաջողությամբ Նույնքերպ կարելի է ենթադրել, որ փոխոցում որևէ process հաջողությամբ չի պսակվի, հետևաբար այս process-ները որևէ հաջողության հասավ եկավ իշխանության։ Դա այլ ժամանակ, փոխոցում Փաշինյանը հաջողության հասավ, որովհետև տարիներ շարունակ ընդդիմությունը ազգային ժողովում հարցեր էր բարձրացնում եւ խոսում էր։ Փաշինյանը ուղղակի չվերկացավ իրենց տնից, անհայտ քաղաքական գործիչ ու սկսեց քայլել։ Փաշինյանը հասավ հաջողության տեղի ունեցավ հեղափոխություն, որովհետև մի քանի տարի ընդդիմություն ազգային ժողովում այդ թվում խոսում էր, բարձրացնում էր հարցեր եւ այդ հարցերի դժգոհությունների կուտակումը բերեց դրան։ Հիմա արդյոք մենք ունենք այն կուտակումը, այնքան խոսացած այս ընթացքում կամ թեկուս պատերազմից հետո այնքան հարցեր բարձրացած, որոնց պատասխանները չունի կառավարությունը, որ հանրությունը պատրաստ է այդ ծավալներով դուրս գալ փողոց։ Մենք դինա վիրողությունները, հա, հասկանանք, ժողովուրդ։ Պատերազմը տեղի ունեցել։ Մարդիկ դեռ սկվում են։ Մարդիկ որևէ բանի այսպես սիրտ չունեն։ Տնից դուրս գալ չեն ուզում, մարդ տեսնել չեն ուզում, եւ ակնկալել, որ նրանք կգնան հրապարակ, չգիտեմ, ես վստահ չեմ։ Մարդիկ կոտրված են ի վերջո։ Մարդիկ հիմա նաեւ իրենց ապագան չգիտեն, ուր է լինելու, ինչպես է լինելու, եւ սա ամենածանր վիճակն է։ Եվ այս ցանդ վիճակում ակնկալել, որ այդ կոտրվածությունը ինչ որ կերպ ցասումին կգա, որը կբերի իշխանափոխության, ես չգիտեմ։ Այդ ամեն ինչը պետք է ուսումնասիրել, այդ ամեն ինչը պետք է հասկանալ, բայց ես կարծում եմ, որ պակաս կարևոր չէ այն ինչ մենք անում ենք ազգային ժողովում, եւ առանց նրա ինչ մենք անում ենք ազգային ժողովում, հանրությունը չի հասկանա ինչ է տեղի ունեցել։ Հանրությունը չի հասկանա ով է մեղավոր, որովհետեւ մենք տեսնում ենք Փաշինյան իր ամբողջ այդ ռեսուրսով, թիմով, ֆեյքերի ֆաբրիկաներով փորձում են խեղաթյուրել իրականությունը։ Լավ գիտեք, որ նրանք շատ են, 88 հոգի են, հիմա արդեն 80։ Միշտ ընդդիմությունը եղել է քիչ։ Եվ միշտ ընդդիմությունը եղել է քիչ։ Կարող են ամեն անգամ տապալել ձեր նախաձեռնությունը։ Կարող են, բայց դա հետևանք է ունենում։ Եվ ինչպես այնտեղ տարբեր ընդդիմության նախաձեռնություններ տապալելու արդյունքում եղավ հեղափոխությունը 18 թվականին, այդ ամեն ինչն էլ իրենց բոլոր քայլեր ունենալու են հետևանքը։ Ես չասեցի այդպիսի բան, ես ասում եմ, որ օր առաջ Փաշինյանը պիտի հեռանա։ Ինչպես է դա կարելի անել հնարավորինս անցնցում, որպեսզի երկրի առանձին էլ անկայուն եւ վտանգավոր իրավիճակում մենք չմեծացնենք անկայունություններն ու վտանգները, դա մենք հիմա քննարկում ենք։ Դա մենք արդեն քանի օր է քննարկում ենք։ Մենք հրապարակեցինք, ինչպես ասեցի, ճանապարհային քարտեզ, որի առաջիկետը սկսում էր Փաշինյանի հրաժարականից, բայց այսօր պարզ դարձավ, որ նա այդքան էլ չի ուզում հեռանալ։ Հիմա հետագա քայլերը պիտի կրկին քննարկվեն։ Վարչապետի սկանդալային այդ գիշերային հայտարարությունից հետո քիչ առաջ Էդուարդ Աղաջանյանն է գրառում արել, որ Արցախից Հայաստան վերադարձած մի շարք զինծառայողներ եւ որպես կամավոր առաջնագիծ մեկնած քաղաքացիներ մտադիր են հանրահավաք իրականացնել Երևանում՝ իաջակցություն Հայաստանի Հանրապետության կառավարության եւ վարչապետի։ Ըստ էության իաջակցություն հող հանձնելու չէ իրականում, ներեցեք։ Դուք խոսում եք սա սադրանք է։ Այնինչ անում է հիմա կառավարությունը, այնինչ անում է պարոն Աղաջանյանը, սա սադրանք է, սա հրահրում է։ Սա հրահրում է քաղաքացիական բախումների, սա հրահրում է քաղաքացիական պատերազմի, եւ ես կոչ եմ անում, որ որևէ կերպ, որևէ ձև այս քայլին չգնան, որովհետեւ հենց հիմա իշխանությունը, այսինքն առաջին իսկ օրվանից նա վարչապետը հրահրում է քաղաքացիական բախումներ։ Սա ուղղակի անընդունելի է, եւ սա կարող է ունենալ շատ վատ հետևանքներ, եւ երբ ես ասում եմ, որ նման քայլերը կարող են բերել ցնցումների եւ ցնցումներով վարչապետի հեռանալը, սա այդ քայլերից մեկն է, որ պատրաստվում են որպես նաեւ պատգամավոր զրուցել կառավարության աշխատակազմի ղեկավարի հետ, հասկանալու ինչ նկատի ունի։ Ես չեմ կարծում կառավարության աշխատակազմի ղեկավարի հետ զրուցելու կարիք կա, մենք վարչապետին ուղում ենք մեր խոսքը, հիմա էլ ուղում եմ վարչապետին խոսքը, որ հետ կանգնեք նման սադրանքներից։ Եթե վարչապետը կրկնում է, մտահոգված է մեր երկրի ապագայով եւ մեր երկրում մարդկային կյանքերով, նա ուղղակի պետք է հետ կանգնի նմանատիպ քայլերից։ Ես սա գնահատում եմ որպես սադրանք Հայաստանի Հանրապետության դեմ։ Պարոն Գորգիսյան, եւ իմ վերջին հարցը, երեկ Վլադիմիր Պուտինի հայտարարություններից հետո նրա այն միտքը, որ Նիկոլ Փաշինյանի առարկում պետք չէ դավաճանական քայլ փնտրել, Երևանում իշխանական թևը սա այսպես մեսիջ ընկալեց,
Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, ինչպես նաև մեր ԱԱՑ-ի նախկին ղեկավարներից մեկը, գրեթե նույն տեքստն էին տալիս, որ նա դավաճան չէ, բայց նա մոտավորապես անգործունակ է, այսինքն նա չի հասկացել, որ սխալներ է գործում մոտավորապես։ Գիտեք, ինձ համար միևնույն է, մարդը, այսինքն որ գնում եք ոտքի կոտրվածքով բժշկի մոտ, բժիշկը բռնում ու ոտքը կտրում է, հետո ասում է կյանքդ փրկեցի։ Հիմա էական չի, բժիշկը դա միտումնավոր է արել, թե ուղղակի իր գիտելիքները չեն ներում, որպեսզի նա գիպս դներ ու բռնել կտրել է ոտքը։ Այդ բժիշկը իրավունք չունի մարդուն մոտենալու բուժելու նպատակով։ Հիմա եթե տապալել է վարչապետը, այդ երկրորդական հարց է, հա, դա հետո քննությունը կպարզի, նա դա միտումնավոր է արել, թե ուղղակի չուներ համապատասխան հմտություններ, գիտելիքներ, խորհրդականներ եւ այլն։ Բայց այս պահին ակնհայտ է, որ նա այլևս անելիք չունի, եւ նա դա ցույց է տվել, որ նույն է, որ տարածում են իշխանական պատգամավորները, պարտավոր են ամբողջ տեքստը տարածել, հա, այնտեղ ինչի ասում, նա դավաճան չէ, նա հոկտեմբերի 18-19-ի կարող է, չգիտեմ, աշխատունակ չէ, նա դավաճան չէ, նա չի տիրապետում իրավիճակին, նա դավաճան չէ, նա ցանկացած բար, որը գործ կապ չունի պրոֆեսիոնալիզմի հետ, կարող է այստեղ թվել։ Իսկ ինչ է կարծում, Ռուսաստանի նախագահը պետք է Հայաստանի վարչապետի դավաճան անվաներ։ Բնականաբար ոչ, եւ այդ հարցն էլ այնտեղ հնչեցնելը կարծում եմ էական չէ, բայց եթե դրան հղում են անում մեր երկրում, ապա պարտավոր են գոնե ամբողջությամբ այդ հղումը անել։